Ակտիվիստ Իգրան Պետրոսյանի կոչով հարյուրավոր քաղաքացիներ հավաքվել են Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հայտարարել. Քայլում են դեպի Արցախը Հայաստանին կապող ճանապարհին տեղակայված ռուս խաղապահների առաջին անցակետ։ Հուշահամալիրի մոտ նրանք հաղոթել ու խոնարհվել են Արցախի փրկության համար զոհված հայորդիների հիշատակին։ Ճանապարհին ոստիկանության ներկայացուցիչները հորդորել են հաշվի առնել անվտանգության բաղադրիչը։ Համաձայն 3 հնչած հայտարարության ակտիվիստներն այսօր բարձրանում են դեպի ռուս խաղապահների առաջին անցակետ, հաշվի առնելով մարդկանց քանակը, ակցիան շարունակում են քայլելով։ Առաջին անցակետում ակտիվիստները ռուս խաղապահներին կոչ են արել հավատարի մնալ 2020 նոյեմբերի 9-ի եռագողմ հայտարարությանը, ապահովել Արցախի ու Հայաստանի միջև անխափան կապը։ Ակտիվիստներից 3 հոգի բանակցել են զորակազմից գնդապետի հետ։ Հադրութի քաղաքապետ Վահան Սավադյանի խոսքով ակցիան ոչ թե խաղապահների դեմ է, այլ արցախցիների իրավունքների պաշտպանության համար է։ Մենք եկել ենք եւ պահանջում ենք ռուս խաղապաններից, որպեսզի ապահովեն 6-րդ կետում նշված այդ իրենց վերադրված պահանջները կատարեն։ Սա է հիմնական պահանջը։ Այն 5 կիլոմետր միջանցքը, որը որ պետք է պահպանի ռուս խաղապահների զորախումբը, չի պահպանվում եւ արդեն 2 շաբաթա ինչ որ էկոլոգներ փակել են եւ ռուս խաղապանները չեն կարողանում այդ հարցը լուծել։ Բանակցություններից հետո ակտիվիստ Իգրան Պետրոսյանը հայտարարել է, ռուսական կողմն իրենց վստահեցրել է, որ միջանցքը կբացվի դեկտեմբերի 26-ին։ Ճանապարհն արցախցիների համար փակել են իրենց իսկ անվտանգության համար։ Գնդապետի խոսքը փոխանցել է Պետրոսյանը։ Ասմա խնդրում ձեզ, սպսեցիք միջև 26-ը, այս լող վեճ ԿՊՊ-ի հարց չկա, պեն չկա այնտեղ։ Մենք էս այդ հա հա կավես ԿՊՊ-ի պեն հարց չկա։ Չէ, կավես, կավես, մարդը։ Ակցիայի մասնակիցները միասին քայլել են դեպի Ստեփանակերտ վերածննդի հրապարակում ամփոփելու արվածն ու անելիքները։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հակոբյան, օրնորատվական։